Ну, վերջին շրջափակումից հետո ոչ մի ազգային ժողովի նախագահը որ քիչ առաջ ասացի 20 հոգով շրջագայում են այդ փողոցից քերածները, պատկերացեք մեկ անգամ չի կապել Արցախի ազգային ժողովի նախագահի հետ կամ որևէ պատգամավոր։ Հետո ինքը ինչու՞ հետքես մետաքսներ ասել Հակոբյան։ Հասկանա թե ինչ է կատարում եւ խոսքը վերաբերում մյուսների մասին։ Մեկ այլ դիտարկում, հա, հիմա իր Ռուբեն Վարդանյանն է խոսել ասելով որ դիվանագիտական ծախողված բաների հետևանք է, կարծում եմ բավականին մեղմ է արտահայտել Ռուբեն Վարդանյանը։ Ռուբեն Վարդանյանն էստեղից ողջունում եք նրա համար, որ շատ ավելի ռադիկալ եւ կատեգորիկ է, որտեղ է ասել վերջին կետի խազի վրա եւ Արցախի Արցախի ժողովրդը, սա այսպես դիտարկում կարող եք արձագանքել, եւ այն փոքր ազգակործանը, այն որ երկու օր առաջ ասել եմ մնում են մնան ջանդամը մնան արցախցիներին, կարող են գնալ Արայիկ Հարությունյանը հասցրել է այս վիճակին, այսօր է չէ ազգային ժողովի Արցախում խոսում է եւ ասում է բանը արցախցիների կապած որ մենք շարունակում ենք մնալ ինքնորոշման, չգիտեմ թե դու ասում ինչի ասում եւ կա արդյոք որևէ մեկը որ որևէ վստահություն ունենա այս շպիոն գործակալ, այս բaragan ես չգիտեմ Նիկոլի Թուրքերի անդրում գործակալն է, այսպեսի բաներ ա։ Մի դիտարկում էստեղ կարծում եմ կարևոր է, երբ օրինակ կարծիքներ են հնչում Բաքվի հետ բանակցությունների։ Այդ է, այդ։ Ասենք հարցազրույց հա տվել առաջին լրատվականին նաև Սամուկ Բաբայանը։ Մեծ հաշու այդ ամբողջ հարցազրույցի մեխը իմաստը բաներ, որ կարելի է բանակցել Բաքվի։ Եղբայր Բաքուն ձեզ սուբյեկտ չի նայում, ի՞նչ բանակցել։ Բաքուն նայում է Միացյալ Նահանգների կողմից բարձրաձայնած հետևյալ գնահատականով. առաջին համաներում այդ նշանակում որ մի մասը պետք է բանտարկվեն, մի մասին բնականաբար բանտարկելուց հետո ֆիզիկապես ոչինչ չհասնեն, այսինքն որ այդ մարդիկ չնստեն իրենց բանտային տարիքը, հետո բանը բաժիշը հետո դուրս գա։ Մի մասին ունե զրկելու են ունեցողների, մի մասը դուրս է գալու Արցախից Հայաստան, մի մասը դեռ մնալու է։ Ձեր այդ որոշը մեկը Բաքուն, այդ հիմա ինքն ասում բանակցում, Միացյալ Նահանգներն է, այս բաներն են դեգեներատներն են ասում են բան, իրավունքների եւ անվտանգության երաշխիքն է։ Եղբայր այդ մարդիկ ձեր չեն նայ որպես սուբյեկտ։ Իրենք նայում են հետեւյալ կերպ, կամ դառնաս Ադրբեջանի քաղաքացի եւ քո կյանքը տնորինում է Ադրբեջանի ղեկավարությունը համաներումով, այսինքն ինքը դատավոր է կարգվել։ Կովրա դատավոր ինքնա որոշելու ողջես լինել թե չէ, բաթում ես փդելու թե բաթում չես փդելու։ Եվ երկրորդ, եթե այդ քալի չես գնում, նույն Միացյալ Նահանգները Ադրբեջանն ասում է հակա հավեկչական գործողություն, այսինքն ռազմական առումով մտի գրավի։ Հիմա ես ինձ համար իսկապես տարօրինակ է այն մարդկանց գնահատականները, որոնք տրավաբանված խոսք են ասում արերևույթ, որ կարելի է Բաքվի հետ այլ օրակարգով հարցերը նախորդ նստել ճշտել։ Այս Ավետ Բաբայանն է։ Այո, այո։ Այդ մարդիկ չեն նայում ձեզ որպես սուբյեկտ։ Այդ մարդիկ նայում են դուք ընդհանրապես շրջափակված առուց եք, որտեղ 5 րոպե պակաս շրջափակող զորքը մտնելու է ամրոցին ներս։ Այդքան բա։ Ի՞նչ բանակցություն, ի՞նչ մասն է խոսքը։ Ավելին ասեմ, Ադրբեջանի ղեկավարությունը հիմա նայում է տարածքները վերցնելու, միջազգ բացելու, ու մնաց միայն ձեր այդ բանակցությունների։ Սյունիքը վերցնելու, Գևարգունիքը վերցնելու ծրագիրը չի ཐակցնում, հստակ արտահայտվում է դրա մասին։ Դե հիմա ես նորից եմ ասում, մի քիչ ավելի ցավ։ Ամիսներ, տարիներ շարունակ ասում է Ադրբեջանը այնուամենայնիվ փորձելու է ուժի դիրքերից ելնելով Արցախցիներին կամ ինչու ոչ, պարոն Ավտեր, եթե հնարավոր է, իսկ ինչու, ես ինչու դի չանեմ։ Եթե դա ամեն ինչ իրան հնարավորությունը անձեռն տալիս է Հայաստանի Հանրապետության այս իշխանությունը, ինչի՞ դի։ Հիմա եկեք ես մի էսպիսի մի դիտարկում անեմ, հա, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Այս փելոքը, որ գլուխերի գովում ասում էր այնտեղ այն բանը Ղազախի դիմացի տարածքները ես եմ ասել, որ հանել է, հա, կերծում է, ոստաբար կերծում է։ Այնպես ինչպես իդեմ, երբ որ ասում են բանը Մոսին, Մոսես Հակոբյանը Ղարաբաղում լինելով ասեց 7-րդ պաշտպանական շրջանը պիտի դուրս գա նահանջի հետ, Արայիկ Հարությունյանն ու ես որպես ռազմական մտքի գիգանտներ որոշեցինք, որ չէ, պետք չի դուրս գալ։ Սրա ռազմագիտական կրթությունը, նորից եմ ասում, բանը շատ ավելի ցածրակ, քան դպրոցներում, ասենք բարձր դասանի աշակերտների։ Բայց մի քանի օր առաջ, մի 3 օր առաջ Օնի Գասպարյանի խորհրդական մարմնազգային քիշեմ նաև խոսք ասել, հրավիրել էին եւ մարդը բառացիորեն ասաց, որ 7-րդ պաշտպանական Վարուժա Պողոսյան, Վլադիմիր Պողոսյան
որ 7-րդ պաշտպանական շրջանը բոլորը հանձնել էին, բոլորը, եւ Արայք Հարությունյանը եւ Նիկոլ արդեն հրավանա որ պատրաստ էր, որ Նաջել Ասմանի Գասպարյանը եւ Փաշնյան Նիկոլին ուղակի թանուղակի պարտադրել եւ Արցախեն կապվել որոշին հաշ չի լինելու։ Հա հիմա հետաքրքիր է։ Ես դեռ քիչ ավելի բանեմ, այսպես լիահույս եմ, որ ունի Գասպարյանի ասածնա ճիշտ, որտեղ Արայք Հարությունյանի եւ Փաշյան Նիկոլի ռազմագիտական գիտելիքները այսպես մարտավարական ռազմավարական արգով զրոյա փուչի։ Իսկ նա ոչ կարա այն գնալ դե այսպես անի թե տեսակ մի հատ օպերացիա LLTP օպերացիա մեծ հաշու մեր տանկային այդ հարվածը, որը ճիշտ չէ, որ արվեն եւ կորուստ ունեցան։ Հիմա այս զուգահեռները ինչի համար եմ տանում ես, որ այնուամենայնիվ Ադրբեջանը փորձ անելու է զինական արգով եւ գնալով հավանականությունը ճշմարիտները գնալով այո մեծանում է։ Երկու տարի պատերազմից հետո դե Արցախը պատրաստվել տոտալ մոբիլիզացիայով ինքնապաշտպանության։ Իսկ դա քիչ ներուժ չէ, մի քանի տասնյակ հազար մարդ լեն ժամանակ ճանապարհները բաց եւ այլն եւ այլն։ Բայց կարևոր էլ եմ ասում, հուսա որ գլուխագովում այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթում ես եմ ասել, այսպես լինի, այսպես լինի այդ Ղազախի տարածները, նկատում եմ Տաուշենտուտ գյուղերը, որ չլինի։ Դու եթե դու այդքան նկատող ես, օրինակ, երբ նոյեմբերի 9-ի փաստաթղթում գրված էր, որ հայկական զիվաթուժերը պիտի դուրս բերեն։ Օրինակ այդ բարի վրա օրինակ հետաքրքիր ինքը ուշադրություն դարձել է, ինչ ասել է հայկական։ Հայկական զիվաթուժը, այսինքն ազգությամբ հայեր, որոնք զինված են։ Բանակի անուն չի տալիս, չէ՞, երկրի անուն չի տալիս։ Ասում են հայկական զինվաթուժեր։ Իսկ այդ հայկական զինվաթուժերը նաև Արցախի ինքնապաշտպանական ուժերն են, ճիշտ է։ Այսինքն գոնե նոյեմբերի 9-ի փաստաթղթում նվազագույնը պիտի գրված լիներ, օրինակ հայաստանյան։ Մենք այն, չէ՞, հայաստանյանը դուրս է բերվում, բայց Արցախինը մնում է։ Հիմա Ալիևը գիտեք ինչ ասում։ Ասում է նոյեմբերի 9-ի փաստաթղթը ուզում գրածա հայկական զինվաճուժեր։ Արցախում ազգությամբ հայերն են զինված։ Եվ հրետանի ունեն, եւ հրթիռներ ունեն, եւ ծանր տեխնիկա ունեն, եւ այլն, եւ անթաչուներ ունեն։ Հիմա ես նոյեմբերի 9-ի փաստաթղթի կետն եմ բանանում, կյանքի կոչում, գրածա հայկական։ Դե հայկականը պիտի զինաթափվի։ Ու վերջ, այս մտքի իրան թվացող գիգանտ, եթե տարական բաները դու չես հասկացել, որ հայկականն ու հայաստանյան լրիվ տարբեր բաներ են, դու հայկականի համատակ փաստորեն դատավճուր ես դրել, կանխամտածված, եթե կանխամտածած ավելի վատ քո համար, Փաշինյան Նիկոլ, եթե ոչ կանխամտածած, այսինքն դե քո տգիտությունն ու անգրագիտությունն ա խոսացել, որ հայկական բարի փոխարեն պիտի լիներ հայաստանյան, որոնդեղի ինքնապաշտպանական ուժերը Ադրբեջանի պանջում չզինաթափվի, փաստը մնում ա փաստ, որ հայկականը գրածվի ուշ թե հայաստանյան, այս է իրականությունը։ Սրանք որ գլուխին գովում, մենք էս արեցինք, են արեցին։ Բացառապես հոշիմանը չես արել։ Վախի ճիրաններում լրիվ տգետ, անգրագետ, քո մի խորհրդականը սա է ասել, մյուս խորհրդականը նա է ասել, դու քո չիմացա, որ բոլոր արձականքները ըստ էության դա ասեցին։ Օնի Գասպարյանն էր, Վարդան Օսկանյանն էր, Լևոն Տեր-Պետրոսյանն էր, Լևոն Զուրավյանն էր, ու գիտեք, ով որ արձագանքեց, երեք նախագահներին է ասեցին։ Օնի Գասպարյանը ռազմական, նրան քաղաքական առումով ասեցի։ Օնի Գասպարյանը ռազմական առումով ասեց։ Մի մասը գնահատեց որպես հոգեկան հիվանդ, մի մասը գնահատեց որպես տգետապուշ, մի մասը գնահատեց անտեղյա, ըստ էության չգիտեմ, դավաճանական բաներն ու գնահատականները, այսպես ասած, հայկական մտքի էլիտայի ռազմական, հա, իր նախկին իշխանները, ըստ էության գնահատականը հենց այդպեսին էր, որ այս մարդը ինչ է անում եւ շարունակում է անել եւ Մեկhart, չգիտեմ, այն անն Արցախ էս վիճակում է։ Հիմա տեսեք, գերիները շարունակում են խոշտանգված մնալ, նոր գերիներ, գերիներին դատում են որպես անցագործներ, հայտարարություն է արվում, որ Զանգեզուրի խփելն են, Զանգեզուր Գեղարքունի կետ ամինչը վերցնելու են, հայտարարություն որ հարվածել են Արցախին այդ ամինչը վերցնել։ Մենք էս վիճակում ենք, էս թափթփուկներն են զեղության, շվայության եւ թալանի։ Հա, ես անձամբ եմ ասում, ի՞նչ է, իմը չէ։ Արեն Սիմոնյանը ցանցերում սա էլ կարծեմ շատ ճիշտ դիտարկում է, մեկ գյուղ հանձնում են ըստ էության, իրաց մի բնակարանի, ասենք դրա փոխարեն մենք ամեն օր ընթերցում ենք ալերը եւս 40 տուն, այն մեկը եւս 40 տուն տեր դարձավ, մեկը եւս չգիտեմ, հա, սա տեր դարձավ եւ գինը ի՞նչն է, եւս 10 գյուղ չկա հայկական, եւս չգիտեմ 40 սրբավայր չկա, եւս եկեղեցի չկա, մի հատ կենթանի կար, անթադ ասում էր քարե ղզիկ կանացի ձայնը, ինչ որ Արթուր կար քաղաքապետարանում է, ինչ ավական ու անդամ է, քարը հնամենը Երևանի ես քարը խախտել են, ղզիկ մի հատ չգիտեմ իր ձայնով,
400 քանի այդ մշակութային 4000 գոթողներ, չգիտեմ 160 ինչ եկեղեցի, բանկ ու եկեղեցի հանձնել են, ծխտումը չկա այս բոմժերի ոտքի տակ ընկած, կապայի ոտքերի տակ ընկած, այս բոմժերից, անգորում դա բան է, ոչ թե այդպես ավարտվում է դրանով, այս է շարունակական գնում է, այս վիճակում ենք, հիմա մենք ասենք սա, դիմադրություններ չկա, ես լսում եմ, դիմադրություններ կա, բայց հավաքական առումով որը որ իշխանությունների մեր քաղաքականն էլ դա իրականում կան մտածող մարդիկ, ուժեղ մարդիկ, անհատականություններ էլ այսպես, բայց կայացած կուսակցություններ, բայց այդ համախմբումը դե ինչպես ասում են, սայլը տեղի չի շարժվում, չէ՞։ Ես էլ լսում եմ Վարդան Օսկանյանը այնտեղի ծանրադարում ժամանակին, Նալբանդյանն է, մյուսն է, չէ՞, դու միտք ունի, չես երևի, ես ազգը եւ դիվանագիտական եւ քաղաքական եւ ռազմական դրա դրա տիրապետողներն են, իդեպ դրա դեմ էլ են իմ արշավ կազմակերպում համայնքը, ես չգիտեմ հետևել եք թե ոչ, որ գեներալները սա են եղել, չգիտեմ նրանք նա են եղել, ես են եղել, փաստ, այս նույն գեներալներով, այս նույն բանակով, նույն զենքով, զենքի են վերել 20-25 տարի, և 2016-ին, այո, զենքի են վերել Ալիևին, հիմա Ալիևին ինչ է արել, իրենց պաշտպանած Նիկոլին, ինչ է արել, պարոն Արնապետյան, չեմ ուզում ես, եվ հայ ժողովրդին էլ այդ նվազ ստորի է, բոլորը գիտեն ադրբեջանցի հետ ինչ է ներկայացնում ադրբեջանական բանակը, էլ չեմ ասում Ալիևի, որ սատկացնում են եւ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը եւ ինչու ոչ նաեւ Տեղո Տեր-Պետրոսյանը, բայց ունենք այդ հենց էս ողբերգական գիտեք դիմադրության ուժեր կան եւ դրանք անհատներ են հիմնականում լինել փորձագետներ, հասարակական գործիչներ, կուսակցական, բայց հավաքական առումով չկա այն պլատֆորմը, որի վրա բոլորը անխտի, բացի իրենցից եւ իր ոմակից, բոլորը այս դաշտում, այսինքն մի կարմիր գիծ քաշվի, որտեղ Նիկոլնա իր ԿՊ-ի որոշ ներկայացուցիչներ, մի 100-200-500 հոգի, մի 1000 հոգի, որոնք այսօր պաշտոններ են զբաղեցնում եւ զուտ այդ պաշտոններ ստացող մեծ հաշվով, որ ռեալ եք նայ, եւ իր գործիքը բանն է, ոստիկանությունն այդ դեպքում ծես։ Իսկ այդքան ահացել չի։ 5 պակաս կարող է շրջվել, վստահ եմ, 5 պակաս։ Գիտեք, ժողովուրդ որ շատ դուրս գա, ինքը վազում է բունկեր, ոստիկանությունը 5 պակաս կարող է թեքվել։ Օրինակ ոստիկանության բարձրաշան սպաներ կա։ Եվ նրանք Փաշնյան Նիկոլի օրոք, երբ որ իրենց նյութականը խիստ բարելավել են, օրինակ ես զարմանում եմ նույն անդիմատի լրատվամիջոցների, ինչու չեն թիրախավորվում հաստատպես այդ ոստիկանության բարձրաշան պաշտոնատար անձին, որոնք նյութականը իհարկե ոչ իրենց աշխատավարձով եւ պարգեւավճաններով են հաբարելավել, օրինակ եմ ասում, որտեղ մեծ հաշվով, երբ որ լինի կոնսոլիդացիա, մի կողմից Նիկոլը իր բանդայով, որ մեծ հաշվով բանդայա դարձել, մյուս կողմից անդիմադին բոլոր դաշտերը, կուսակցություններ, հասարակական գործիչներ, սովորական շարքային քաղաքացիներ եւ այլն, այստեղ մի գործունա մնում անդիմության համար պրոբլեմ եւ խնդրահարուստա ոստիկանությունն է։ Երբ որ ոստիկանության հետ ինչու աշխատանք չի տալու, ես արդեն ասում եմ այդ ներքին խանութի հրաշալի պատկերացումը, չի տալու աշխատանք այդ մարդկանց հետ, իրանց ապօրինությունների, այլանդակությունների, այսինքն իրապես Նիկոլը եւ իր թիմը, եթե այսպես ասենք, քարոշակը դաշտում այդ բանին ջաջախած վիճակում է, չկա Նիկոլ, սոցիալական ցանցերը նայում ես, մարդկանց հետ խոսում ես, սա քաղաքում ինչ-որտեղ գնում է, տեսակ ինչ բոլորը թեքվեցին, ես իմ աչքի տեսած ասեմ, բանը բանը այդ նախկին բորնո աստղ այսօր համատեղության կարգով բան ազգային ժողովի նախագահի պարտականություն կատարող անձը, ես եմ տեսել այդ Արամի փողոցի վրա սրճաններ մտնում, ի՞նչ են բարձակ շենքի նժդե արցանի կողքը, մի երկու երեք օր առաջ, սրա թիկնախումը, ասենք բան էլ գլխից ինչից էս վախեցած, այսինքն եթե դու այսքան վախեցած տասնյակներով հետևից մարդ ես գցում, որոնք արջերն են փակում, հետևն են փակում, գնում ես ինչից էս, այսինքն սա ցույց է տալիս վախերի մասին, եւ այսօր մեր ժողովրդի արդարացի դժգոհությունը վերաբերվում սրանց հանդեպ, օր-օր ժամ-ժամ սրանց այսպես ասենք հակա բարգանիշը, հա, բանը աստղերը հասն, եւ ընդհանրապես նոր ծավալում անդիմությանը մի բանա պետք,
առաջին հերթին պլատֆորմ, որի վրա բոլորը կանգնեն, այս կողմից ինչ խնդիր է դրվում, երկրորդ չեզոքացվի ոստիկանությունը, որը ապօրինությունը դառնի։ Բայց չի աշխատում, ոստիկանությունը չի աշխատում։ Մեր հասարակության մեծ շերտը այսպեսի մի բանկա, որտեղ որ ուրիշ տեսնես, այս լողացող են, էլի՞։ Կարա կգնան այդ բուժիկով, որտեղ եթե միավորում տեսնեն եւ վստահ են, որ ես ուզում ասեմ, մի քանի միակ գործիկը այսօր մնացել է ոստիկանությունը։ Այդ գործիկը, որտեղ եթե այդ ոստիկանն իմանա, որ Նիկոլը բունկերա փախել, իրեն էս կոնվերելը շատ ավելի հերթից Նիկոլը հենց փողոց ու շատ մարդ տեսնի ինչ անում, բազմա բունկեր։ Այդ դեպքում հնարավոր է, ես կարծում եմ նաև այդ երկու մեծ շարժումներից հետո հիմա հետևություն են արել եւ Գագիկ Ծավոկյանը եւ Վանեցյանը, որտեղ այնտեղ մարտիկ են եղել եւ հանրապետականը մյուսը ինչ որ գնացել են Վազգեն Մանուկյանի հետ հարցեր են քննարկել, պաշտոններ տեղերը դիրքել, հիմա հետևություն են արել, որ ինչ պաշտոն, ինչ դիրք, ինչ բան երկիրը չի լինելու, դուք չեք լինելու։ Ոչ մեկը չի լինելու։ Եվ շատ ձեր ունեցած է կողմը։ Ունեցած են մի կողմ դիրի, ոչ մեկը չի լինելու։ Այդ բանը ռումբերն ու բաները, որ կան մորթելուն, այսօր չեն հարցնելու, ոչ մեկ չի լինելու։ Կարծում եմ արդեն հասկացանք, որ ոման կարող է սահմանափակ ուղղել իման գիտելիքների տերը, բայց գոնե այդ բնազը պիտի աշխատի, որ այս վիճակում են հիմա, եթե ընդդիմությունը կարողանա այս իրա ձևական կրախմալացման վիճակներից դուրս գա։ Ես էստեղ բանի Արմեն Գրիգորյանը կարծեմ իր համաձայն չէ պայքարը։ Արմեն Գրիգորյանը ապահով որդ է, ըստ որոնց տղաները Մոսկվային եւ այլն եւ այլն։ Արմեն Գրիգորյանը դիտելեր ապահովը, դեսքը որդը խնդիր չունի։ Արմեն Գրիգորյանը մեր երկրի թիմի քաղաքացին է եւ այսօր ասել եմ նորից կրկնում եմ, ի՞նչ է փակված խաչատուրը, չէ՞ փակված։ Արմեն Գրիգորյանը ինքը ի՞նչ են փակված, որովհետեւ համաշխիք պատասխան չստացավ այս իշխանությունը, որ Արմեն Գրիգորյանին բանտում սպանեցին, ճիշտ է, որտեղ իմ ու քոեն արմեն չէին կարող պատկերացնել, որ Արմեն Գրիգորյանը ՀՀԿ-ից էլ բարձր է, Հայաստան դաշնակից էլ բարձր է, դաշնակցությունից էլ բարձր է, ՀԱԿ-ից էլ բարձր է, ԿՓ-ից էլ բարձր է, չէ, այդ պիտի գիտակցեն, չէ՞, ով է Արմեն Գրիգորյանը եւ ինչ է անում։ Դրա համար հետեգություն պիտի անեն։ Իդե բացածած մի կարևոր դրվագ, երբ նույն Ադրբեջանի լրատվամիջոցները վրեժ 3 օպերացիայի մասն են խոսում, բնավ երբեք պատահական չի, որ արևմուտքի հատուկ ծառայությունների եւ նրանց ղեկավարների հասարակաները լսելու եւ Փաշտյան Նիկոլին փոխանցելու ճակերտներում առաքելություն վերցած անձը այս պայն գտնում է Միացյալ Նահանգներում Վաշինգտոնում ապտանցիա խորհրդի քարտուղարի պարտականություն կատարած, այսինքն պատահական չի, որ իրեն նաեւ հրավիրել են։ Ավելի եթե նրանք զուգահեռենք մի հետաքրքիր եւս փաստ, երեք Սերբիայի նախագահ Վուչիչը ասաց, որ Կոսովոյի հետ կապված մի քանի ուղղությամբ ալբանացիները պատրաստվում են այդ սերբական անկլավների վրա ռազմական հարձակում, եւ զուգահեռ որ սա Ուկրաինայում տեղի ունեցող ռազմական բախման դրամաբանության մեջ է մտնում։ Դու պատկերացրեք, եթե Սերբիան այսօր բարձրացնում, որ այնտեղ որը Ուկրաինայից սահմանչուն չէ, բայց Ռուսաստանին հարվածելու, դաշնակից Սերբիային հարվածելու, ուր մնաց մեր մոտ։ Այս մի տարվա ընթացքում ամենաբան ինձ ամուր բաց ղեկավարներից էլ Եվրոպայից։ Ուզում ասեմ, որ վտանգները բավական մեծացել է, եթե ասենք հաշվում են, որ Սերբիայի թիրախավորեն Հարավային Կովկաս, Միջին Ասիա, Իրան, իսկ Ռուսաստանը իր պոտենցիալ եւ հարևաններով դաշնակից պետություններ թիրախավորում է։ Եվ այսօր ասենք այս խեղկատակները բանեի, ասենք, այդ կլոնի մակարդակով բանեն, երկիր են կառավարում։ Եվ իրացից գող, ասես մի փկված հնդու հավի նման, ասես գլուխը բարձած, ի՞նչ է պատել, են զինվորի տարան փոշտանգեր։ Դու իրանք ի՞նչ, իրաց ոչինչ։ Իրաց ոչինչ։ Հա, փոշտանգում են, այլելով են Հայաստանը վերցնում են։ Բայց գալու է, ես վստահաբար եմ ասում, քայլ հավաքելու ժամանակ։ Եվ Աստված մի արասեր, մեր ժողովրդի զայրույթը սրանց ու ամբողջ քաղաքական թիմի անդամների, իրաց ընտանիքի անդամների գլխի թափի։ Այդ զայրույթից թող սրանք գիշերներ մտածեն ինչ առնելու։ Այն գիտեք, էֆորիայի մեջ է։ Այդ վախերը, որ ինչի մասին իրանք բան են, դա իհարկե ազդանշաններն են։ Ազդանշաններ չեն, հենց իր ավտոբուս մտնել, իրենցից ինչ-որ մեկը մահացել էր, հետո իրենք են գրի վանում, ասենք հանգիստ թողեք այդ մարդու մահացել է։ Մահվանից հետո չմկրտված մարդու եկեղեցի են ուզում մցնել իրաց պանյակ կեքով։ Նույն Վիգենին, բավարարց, եկեղեցի թույլ չտա, որտեղ պիտի մկրտված լինես։ Եթե մկրտված չես մտնում, բա եկեղեցու դեմ բանային կեցված կենտրսը, որտեղ որ թույլ չտա, որտեղ մկրտված մարդկանց են բերում։ Անհավատ, ծախու,
բոլոր իշխանությունների ծառայող, քծնող, ինչքան այսպես ասենք մարդկային արատներ ու մեղքեր կա, նաև խտացվածել այդ մարդու, թե ասում են գնացածի հետևից չեն ասում, ես գնացածի արատներն եմ գնահատում, կես կատակ, կես լուջեր, ասի դրա փողերը Վիվարո Վիգենի հետաքիա փակվեցին պարկերը։ Պարոն Նահապետյան խոր եմ իրական հավատացյալը, եթե պարոն Նահապետյանը ասում, չկա այդպես օրենք արգելող, որ ասենք մահացել է, որ իր արարքների մասին պետք չասվի, այդպես բան չկա, ասվելը արելը պետք ասվի, այդ բանը այսպես փարիսեցիություն է, որ մարդը մահացել է, ամենավ հիմա պատկերացրու սրանցից շատերը ժամանակին կամ անժամանակ բան են անում, այն ինչ են ասում, այն որ կենդանիներն են, այդ վիճակում են, հիմա իրացի ճարակների մասին չի ասվելու, չի ասվելու, որ ստակ են եղել, դավաճան եղել, նյութապաշտ եղել, պղծվող են եղել, պղծող են եղել, վախկոտ են եղել, նենգ են եղել, չասեն, եւ կոնկրետ արարքները վերի չոր ես ասում, թե քարոշչական հնարք չի, ամեն ասացի վերաբերան տասնյակ հարյուրավոր արարքներ է դեր, ողոտից բաներ չեք ասում, մեկը սրա խոսածած հենց են խոսում, բանի այդ քնի չհանձնաժողովը, որ պատերազմը չուտի ինքնու իրանտապելու իրա կնիքն են տալու, այսօր մեկը գրել էր, ասում տեսնեք Անդրեասյանը տես դառնում են ինչ են անում, ես չէ կարծում եմ խորը գուրգուրանքներից հետո է դառնում այդպիսին, կգա կգա քայլ հավաքելու ժամանակ, ամեն մեկին իր արժանին ըստ արժանավույն օրենքի, մեր քրեական օրենսգրքի եւ մեր ժողովրդի արժանապատվով բարոյական պատասխանության կանչելու, այնտեղ չի իրանց թվում, որ այսօր սա արի կթռնեն ամերիկաներուն, գնան իշուտ եվրոպաներուն, վեր կգնեն իրաց լափացը վաստակեն, դա չի լինել, նորմալ պետությունալներու, նորմալ դաշնակից երկրներ են կունենալու, ինչպես ասում են այն ամենախորին եւ մութ բանը սողածներում էր, որ հայտնեն ակաշները բռնած հետ են բերել, որտեղ այդ հետ բերողներից մեկը նաեւ խի շագրգեր, այսօր Ռուսաստանի, որ հետևից դաշնով ես, կենթաններ ես, այսպես կոչված իշխանությունները խփում են, Ռուսաստանն է այդ բերելու, մեկ օրինակ է բերում, երևի թե այսքանով ավարտենք, շատ կարևոր օրինակ է, հայկական պատերազմ ժամանակ մի քանի հարյուր գերեվարված Վլասիմի բանակի կազմում խորհրդային միության դեմ էր կրվում, կրվում էին նաև որոշ կազակներ, մի քանի տասնյակ հազար կամ հարյուր հազար, հետո 45 թվականին այդ կազակները, որոնք գերմանացիների կողմից են գրվում, անցան Մեծ Բրիտանիա եւ Ամերիկայի ազդեցության տարած կորենտեղ հանձնվել, որ խորհրդային միության կողմից չգերեվարվեն, թվով է ասում 200,000 հոգի գնացին, հանձնվեցին, ամերիկացիները բնականաբար իրենք խորհրդային միության դեմ արդեն հաջորդ պատերազմ նախապատրաստելու գործընթացի մեջ են, չէ՞, Չերչիլի 45 թվականի հայտնի ճառը, խորհրդային միության դեմ նոր պատերազմ բանանը ճակատ բացին, եւ խորհրդային միության ռազմաքաղաքական ղեկավարության մասնապես Ստալինի կոչ պահանջից հետո այդ 200,000 նսում են վագոնները ուղիղ դեպի խորհրդային միություն, բոլորը գնդակահարվում են, բոլորը անխտիր, դե փորձեն դե պահանջը չկատարեն, սրանց բոլորի վերջը սրանք մտածում, որ գնացին ստեղ ճողոպրեն, ստեղ կմտնեն, գնան բանը ասենք պլաստիկ վիրահատություն կանեն, իրանց չեն իմանա, մատնահետքերի վիրահատություն կանեն, որ չեն, բոլորն է գտնելու են, բոլորն է գալու են, եւ իրանց ավելները, որ մեր երկրի, մեր անվտանգության, մեր ժողովրդի թափածարյունի, մեր դաշնակիցների դիկունքի խփելու, սահմանները չպայելու, մեր դաշնակիցները, որ պատրաստական են գան սահմանները պայելու, իրանց ինչ թողելու, այս սա մտածում են, որ իշխանությունները բանը մեր հարևանները դաշնակիցները հիշողության կորուստ, բարոն Նահապետյան, բայց եկի այնպես չլինի, էլի ավարտենք, արդեն այնպես չլինի, որ դե գիտեք, բարոն Նահապետյանի նման մեկը կա, որ ասում է այսպես պիտի լինի, այնպես պայքարող տղաներ կան, հաճատուրը ունենք, աշխատանքն ենք անում, երիկորյանն ենք, դες չմտածել են, դե կամ ցես մեր փոխարը պիտի անեն, եթե ամենակ ինտերն անում, չհասկացա, ամեն մեկ իր տեղը, իր նվազագույնը, 20,000 ընդ է պիտի սովի մատնված, այստեղ ջարդում են, գերիների խոշտանգում են, ինքը դե ոչինչ, էլի հարմարվել ԱԿՊ-ի հետ, կամ ինչ որ նախկին իշխանության ներկայացիչներ ասենց, վաղ հանկարծ կարող է իշխանափոխություն լինել, Նիկոլին կծեին, դες հրաապարակ եկան, այ լղոզած, ժելեյած բոլոր մելի, բոլոր մելիներ, որ այն ժամանակ ակտիվ էին, կարող են ինչ-որ մի բան իրանց հասնել, ակտիվ, հիմա պետք է
Պետք չի կռիվ տա, դե հիմա այսպես է, հարմարվենք, մեր գործերը, մեր դիրքերը, մեր չգիտեմ ինչերը, ասես ծպտուն չանեք, էլի մնան, կամ այն մյուսը մտածում է, ի՞նչ է պատել է գյուղապետի այդ գործերս կարգավորեմ, մարզպետի այդ կարգավորեմ, ոտքերի տակ ընգնեմ, գնա մեզ անեմ, կամ այն վարչությունում աշխատող, այս կառավարությունում հովաններ չեն, բոլորը նիկոլականներ չեն, այնպես կան, չէ՞, բայց ի՞նչ անենք, աշխատելու անիք ենք բան, կառավարությունում աշխատում ենք, վարչության պետեր ենք, բաժնի պետեր ենք, բաժնում ես ինչ աշխատանք է, ես բոլորին որթովում այն չոր 20 հոգի կռիվ տան, հայրենիքը մնա, այդպես չի լինելու, հիմա դես նստած դե ոչ ինչ էլի, Նահապետյանը կռիվ ա տալիս, որոշը նա կռիվ ա տալիս, մեզ համար դենց հայրենիքը, եթե հայրենիքը կորցնելու ենք, ուրեմն մեր ժողովուրդը, այո, արժանի չէ հայրենիք ունենալուն, ու թող ամեն մեկը իր պատասխանատվության չափով մոտենա այս ամենի, որտե՞ մտածի ես այնտեղ նստած եմ, դե հիմա ինչ ամեմ, այսպես ես այնտեղից այնտեղ զանգահարի ասի, մի հատ Պսկովի զանգեր, մի հատ Մոսկվայի զանգեր, մի հատ Լոս Անջելեսի զանգեր, չհասկացենք, ես ինչ եմ անում, դուք ինչ եք անում, էլ չեմ ասում Երևանում կամ մի ուրիշտեղ վերընկած մարդիկ, դենց կաներ են իրանց փոխարեն, այդպես չի լինելու, եթե մենք շարունակենք, Երևանը էլ չի մնա, ավարտական խոսք ասեմ, դիմում են բոլոր այն հայերին, որոնք արյունով գենետիկորեն հայ են, նաև այն Հայաստանի քաղաքացիների, որոնք հայ չեն, բայց Հայաստանի մեր երկրի համար եւ Հայաստանի իրենց հայրենիքն է, այս վիճակը համարժեք են գնահատում։ Մի փոքր պատկերացրեք, որ ձեր արյունակիցները, ձեր քույրերն ու եղբայրները, ձեր ծնողները, ձեր զավակները, ձեր զավակները հիմա բոլորը, բացի ձեզանից, ամեն մեկից հետ գտնվում են Արցախում։ Ես ուզում ասել, ձեր հոգի վիճակը։ Հիմա ասեք Երևանության գերիներ ունեն։ Այո, եւ այն գերեվարված մեր տղաները, մեր ընկերները, եւ այդ բոլորը ձերն են։ Ձեր հոգի վիճակը, ձեր վճռականությունը, ձեր կամային հատկանիշները, ձեր պատրաստակամությունը, կարգով 12000 զոհվածի ծնողներ, 24000 կարգով փոխվելու է։ Մտածեք, որ մերոնք են եւ ձերոնք են եւ ձեզանից յուրաքանչյուրն է, այդ կորուստը, այդ ցավը եւ զոհվածի եւ գերեվարվածի եւ Արցախում շրջապակվածի ձեզանից յուրաքանչյուրի, կամ ձեր ծնողներն են, կամ ձեր զավակներն են, կամ ձեր հոգեբանորը, մի պահ մի քիչ խորացեք ձեր ներսը, փորձեք ապրել այն, ինչ որ ապրում այն ծնողը, որը զավակա կործրել, ապրում այն ծնողը, որի զավակը գերեվարված է, ապրում այն ծնողը, որը այսօր Արցախում է գտնվում ամենածանր պայմաններում, կարծում եմ ձեզանից շատերի մոտ իսկապես հոգեվիճակը փոխվելու, այսինքն իմ ասած այն է, որ ձեր մոտ դի մոտիվացիան փոխվի, ճիշտ մոտիվացիա, երբեք Արցախում ապրող մեր հայնակիցների ծանր վիճակը ձեր համար առողջիշտ պիտի չլինի, այդ ծանր վիճակը հոգեբանները դուք պիտի ապրեք։ Նաև Գեղարքունի եւ մեր սահմանամերձ բնակարանը, որտեղ մեր հայրենակիցներն են, որ պահի, որ այդ հոգեվիճակի մեջ մտակ, ես կարծում եմ Հայաստանը որակապես էապես բանը փոխվելու։ Ընդ որում նաև փրկելու են քաղաքականներին, որովհետեւ այդ ամեն ինչը հասնելու է նաև իրենց, այնպես չի մնա, փրկելու ենք ձեր շնորհակալություն, պարոն Ավետյան, շնորհակալություն, որ հետևում եք մեզ, այսօր գնացի պարոն Ավետյանի ասացի շուտ, մի քիչ խորը մտածեք, ձեզ մի տեր ջայլամի պես ապրեք, որ ես ամեն ինչը ձեզ հետ կապ չունի, ու պիտի 40 հոգի կամ 20 հոգի կռիվ տամ, ու դուք փրկվեք։ Շնորհակալություն։